կասեք Փաշինյանի, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Կասեմ գետինը մտնես։ Կասեմ գնա նապաստակ պահի։ Դուրս չկեմ, վեր դուրս գա, ես լա ձեռքան կբռնեմ տանեմ իմ ապրելիս տեղս ցույց տամ, որ ես 33 տարի է այդ նույն նեղ վիճակում ապրում եմ, բայց այսօրից տրամադրած չես վարկը, բայց Գորիսից ինչքան լկտիներ կա, եկալ են տրամադրալ ես նրանց, եկան տները սարքալ։ Ես կասեմ, որ դու իրավունք չունես աշխատել, Ինչու՞։ որտեղ ինքը վատ ղեկավար է։ Ինքը չի կարող երկիրս ղեկավարի, ինքը թուրքի լծի տակ, թուրքը ինչ ասում է, ինքն էլ է կատարում։ Ոչ մի բան, ես իրան ասելու բան չունեմ, մենակ էտա, որ վախենում ենք։ Ամպը գոռում է, վախենում ենք, կրակում են, ամեն մի արագ ավտոն գնում է, վախենում ենք, կրակում ենք։ Սահմանամերձ ենք, ինչ պիտի։ Իսկ Դրանից ինչ բան վախենում ենք։ չունեք ասելու Նիկոլ Չէ, Փաշինյանին։ ինչ ասի, մեկը իմ ասելով է, ինքը ինչ ուզում է, այն էլ անում է։ Ոչ իմ ասելով է, ոչ մյուսի ասելով, ինքը ինչ մտածում է, այն էլ անում է։ Ես իրան ինչ ասեմ, ոչ մի բան չունեմ ասելու։ Դե իրենք ասեն, դու քեզ հետաքրքիր է, ես ոնց եմ կարում ապրեմ։ Իսկ իմի հետ հետաքրքրում չես այդ թոշակառուներին, այդ միայնակ մայրերին, հայրերին, վերջն էլի այդ ծերերին։ Տեսան, այդ մարդիկ կարում են ապրեն, կարում են գոյատևեն։ Այդ վեր ասում ես, ասում է, 10,000 դրամը դուք ինչ եք անելու։ Պենք չկա վեր անեք։ 2 կիլո մեսա կառնեմ ուտեմ։ Կամ չեմ առնեմ։